որ Սուրբ Հոգին ձեր հետ աշխատում է, որ այսինչ բանը ոնց որ լավ չի, դա աշխատում է նրա համար, որտեղ դու այդքան կաս արդեն, որ կարողանա հաջորդ քայլը ցույց տա, որ ասի այ քո սրտում էս ինչն է, արի փոխենք, ես կտամ իմ էս ինչը, դու տուր քո էս ինչը։ Օրինակ վախը, տուր ինձ վախը, եւ ես քեզ կտամ անվախությունը, համարձակությունը, հա? Կամ որ տատանվում ես միշտ, տուր ինձ քո այդ տատանվող բնավորությունը, ես կտամ իմ կայունությունը քեզ։ Ինքը երբեք գործ չի անում այնտեղ այն մարդու հետ, որը այդտեղ չի հասել, հիշեք էս։ Եթե մի բան, խոսքից մի բան քո սրտին կպնում է ու դու վատ ես զգում, որ դու տենց ես, թո տևի մի րոպե վատ զգալդ։ Հետո դու հասկացի, որ Սուրբ Հոգին քո հետ հույս է կապել, որտեղ խոսք ասում է, հայրը միայն որդիներին է հանդիմանում։